Մաքսային մարմինների հայտնաբերած իրավախախտումների վերաբերյալ տեղեկությունները կհավաքագրվի, կմշակվի, կպահպանվի մեկ համակարգում թվային եղանակով։ Մաքսային իրավախախտումների միասնական շտեմարան ավտոմատացված տեղեկատվական համակարգը փորձնական տարբերակով ներդրվել է Մեղրիի Մաքսատանը։ Մաքսային կանոնների խախտման վերաբերյալ արձանագրության մասին, մաքսային փորձակնություն նշանակելու մասին որոշումը, վարչական տուժ նշանակելու մասին որոշումը եւ այլ փաստաթղթեր։ Նախկինում մաքսային իրավախախտումների վերաբերյալ արձանագրությունների համակարգումն իրականացվում էր թղթային տարբերակով, որը ժամանակատար էր։ Այժմ կխնայեն թե ժամանակը, թե ռեսուրսները։ Ավելի դյուրինացվելու է վիճակագրական տվյալների ստացումը եւ նշված տվյալները օգտագործվելու են ռիսկերի կառավարման ավտոմատ համակարգի մեջ։ Հայտնաբերած իրավախախտումները մեկ շտեմարանում հավաքագրել է էականորեն բարձրացնում է վերլուծական աշխատանքների եւ հսկողության արդյունավետությունը։ Համակարգի ներդրումը պայմանավորված է նախ եւ առաջ արտաքին առևտրի դյուրացմամբ եւ ամենակարևորը վարչարարության էական արդյունավետության բարձրացմամբ։ Համակարգը ինտեգրվել է պետ եկամուտների կոմիտեի արտաքին առևտրի մեկ պատուան հարթակի այլ համակարգերի հետ։ Տվյալ համակարգը տալիս է ամբողջական թվայնացված եւ համակարգված տվյալներ, որոնց վրա հետագայում մենք կիրառելու ենք արհեստական բանականության տարեր եւ մեքենայական ուսուցման գործիքակազմ, որոնք թույլ կտան բացարձակապես տարանջատել, այսպես ասած, ազնիվ տնտեսվարողներին եւ վատ վարք ունեցող տնտեսվարողներին։ Միջև այս արդեն ներդրվել են սահմանահատման ինտեգրված հսկողության, տրանսպորտային միջոցների հայտարարագրման եւ այլ համակարգեր։ Բրյուր Մկրտչյան, Արամարությունյան, Լուրեր։